Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս փակ բաժնի տիրական ընկերության կողմից սպասարկող 65 երթուղիներում փաստացի աշխատել են ընդհանուր թվով 3613 շարժարկած, նախատեսված 3845-ի փոխարեն։ Հայգեր Մակնիշին նախատեսված 835 փաստացի աշխատել է 662, Ժոնգտոնգ Մակնիշին նախատեսված 1992 փաստացի աշխատել է 2074, Ման Մակնիշին նախատեսված 490 փաստացի աշխատել է 512, փոքր դասի միկրոավտոբուսներ նախատեսված 528 փաստացի աշխատել է 365, տոկոսային հարաբերակցությամբ -6% պակաս։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 17 պատահար առանց լուրջ հետևանքների։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, 30 մեր ավտոբուսները, որոնք որ ժամանել են, երբ են գից մտնում։ Պարոն քաղաքապետ, խնդրեմ, պարոն Հարությունյան, մրցույթները կայացած են, մաքսազերծման աշխատանքները ամբողջ ավարտված է, այնտեղ մեկ մասնավոր գծի հետ խնդիր կա, իրան ժամկետը մարտի 1-ին ավարտվում պայմանագրի, այդ գիծը ենթադրում եմ մարտի 1-ին կմտնենք, մնացածը պատրաստ ենք տեխնիկապես ավելի շուտ մտնելու, ուղղակի այնտեղ հարկային ուծումները արված է, եթե շուտ մտնենք, կրկնակի ենք անելու, հիմա ես որոշում եմ։ Շուտ ասելով ինչքան շուտի մասին է խոսքը։ Մի քանի օրվա մեջ կարող ենք մտնենք մյուս երկու գծերը։ Շատ լավ։ Կամ կարող ենք սպասել մարտի 1-ից բոլորը միասին մտնենք։ Ինչ գումարի մասին է խոսքը, ինչու են կրկնակի։ Պարոն Մանուկյան, մեր խնդրեմ, պարոն Մանուկյանը զեկուցի գումարի։ Պարոն քաղաքապետ, ավտոբուսի նստատեղերով է նախատեսված հարկավճարը, այսինքն մեկ նստատեղը 2000 դրամ հարկային պարտավորություն ունենք, որը վճարում ենք ամսվա համար։ Ամսվա համար մեկ նստատեղը։ Հասկացա։ Վճարենք, խնդիր չկա, եթե մի քանի օրից կարող ենք մտնել, ոչինչ, 10 օրվա համար ավելի շուտ մտնելը խնդիր չի։ Հաջորդ հարցը, հարգելի գործընկերներ, պարոն Հարությունյան, մենք այս տարի պետք է արդեն կարելի ասել տենց ամբողջացնենք մեր առանձնացված գծերի ծրագիրը ավտոբուսների համար, մենք ունենք նախնական ձևավորված առաջարկը, որը կարող ենք քննարկման դնել։ Պարոն քաղաքապետ, նախորդ հանձնարարականն էլ հաշվի առնելով, տեղեկացնեմ, որ Ile de France գործընկերների հետ եմ հանդիպել, նաև հեռահար հանդիպում եմ ունեցել, որոշակի առաջարկները իրենց կողմից եմ ստացել, ներկայումս քննարկման փուլում են, առաջիկա մի քանի օրվա ընթացքում կարող ենք որոշակի տարբերակներ ներկայացնել ձեզ արդեն վերջնական հաստատմանը, որպեսզի կյանքի կոչենք։ Մենք Ile de France-ի գործընկերներից հավելյալ տեղեկատվություն ակնկալում ենք, թե ոչ։ Այս պահին այսպես է, իրանք առաջարկը արել են իրանց տեսանկյունը, բայց… Շատ լավ, եկեք այս շաբաթ քննարկում դնենք, պարոն Գրիգորյան, արդեն հասկանանք ու որոշումները կայացնենք, որպեսզի գարնանը արդեն սկսենք այդ գծերի իրականացման գործընթացը։